Բարև ձեզ, այսօր նայեք մանկական մատ։ Ինչ է իրանից ներկայացնում մանկական մատը։ Երբ որ խաղի սկզբում, հենց սկզբնա խաղում առաջի 10-12 քայլերի ընթացքում կողմերից մեկը մյուսին մատը անում, դա կոչվում է մանկական մատ։ Ինչու մանկական, որովհետև երեխաներն են սիրում այդ մատը անեն և սկսնակ շախմատիստներ, ու նաև այդ թակարդը ընկնում են հենց երեխաներն ու սկսնակ շախմատիստները։ Ուժեղ շախմատիստները նույնիսկ չեն էլ փորձում անել այդ մատը, որովհետև ճիշտ պաշտպանվելու դեպքում հակառակորդը ստանում է ավելի լավ դիրք։ Ոնց է դա արվում, ամենահիմնական տարբեր ձև կարելի անել, բայց ամենահիմնական, ամենահաճախ հանդիպողը, որ միլիոնավոր անգամ դիչեցնում և չես կարում հաջողվել է անել, դա երբ սպիտակները զինվորով առաջ են գալի, դուրս է գալիս թագուհին, դուրս է գալիս փիղը և հետո թագուհին վերցնում է F7-ի զինվորը, անում է մատ, հա, այսպես են անում, փիղն էլ պաշտպանում։ Հիմա մենք ավելի լավ նայենք սևերով, ոնց անենք, որ չընկնենք այդ ծուղակը, ինչպես է պետք ճիշտ պաշտպանվել։ Սպիտակներ եկան, մենք եկանք և թագուհին դուրս եկավ։ Հիմա ստեղ, եթե դուք ընդհանրապես այդ պահին խաղում եք, արագի խաղում և չեք հիշում ինչ անել, կարող եք դուք գալ թագուհով և սա փրկում է ձեզ։ Թագուհով դուք գաք, սա ուժեղ պատասխան չի, ամենալավ պատասխանը չի, բայց թագուհին պաշտպանում է F7-ը, թագուհին պաշտպանում է E5-ը, սա ձեզ կփրկի։ Իսկ ինչպես է պետք խաղալ։ Նայեք, թագուհին եկավ, ինքը հարձակվեց զինվորի վրա։ Այս պահին սպիտակները կարող են վերցնել միայն մեր զինվորը։ Այսինքն կապ չունի սպիտակ ձին ա եկել հարձակվել զինվորի վրա, թե թագուհին ա եկել հարձակվել մեր զինվորի վրա։ Մենք պաշտպանում ենք զինվորը ձիով, հանում ենք մեր թեթև խաղաքարը, զարգացնում ենք, պաշտպանում ենք զինվորին։ Սպիտակները գալիս են փողով, հիմա իրանք ուզում են մեզ մատ անել։ Ստեղ հաճախ սխալվում են սևերը, դուրս են գալիս ձիով և ստանում են մատ։ Ստեղ արդեն կարող ենք զինվորը առաջ տալ։ Զինվորը առաջ են գալի, հարձակում ենք թագուհու վրա։ Նայեք, պետք է անպայման սկզբից պաշտպանենք կենտրոնական զինվորը նոր։ Եթե մենք միանգամից զինվորը առաջ գանք, սպիտակները կվերցնեն զինվորը, կասեն շախ և կվերցնեն մեր նավակը։ Որպեսզի այդպես չստացվի, սկզբից պաշտպանում ենք զինվորին, որովհետև սկզբից միայն մեր զինվորը կարող են վերցնել, ու հետո նոր առաջ ենք տալիս զինվորը։ Ստեղ շատ կարևոր է հերթականությունը ճիշտ անել։ Սպիտակները կարող են նորից փորձեն մատանեն։ Թագուհին վերադառնում է F3 ու նորից ուզում վերցնում էր F7-ը, ու այստեղ արդեն կարող ենք խաղալ ձիով։ Եթե նախորդ խաղակայլին խաղայինք ձիով մեծ մատ կանեին, իսկ ստեղ արդեն ձիով խաղում ենք, ձին դուրս է գալի, թագուհին պաշտպանում է, և ահա այսպես մենք պաշտպանվեցինք մատից, հաջորդը արդեն փիղը դուրս կարանք բերենք, փոխատեղում անենք ու խաղանք։ Իսկ ինչ եթե սպիտակները գալիս են զինվորով առաջ, սպիտակները կարող են փորձեն գան առաջ, հետո մի հատ էլ առաջ գան ու վերցնեն մեր ձին, կամ եթե ձին փախնի, փորձեն մատանել։ Այս դեպքում ունենք մի այսպիսի քայլ, զինվորը ձին գալիս է D4, կամ կարող ենք զինվորով խաղալ, զինվոր D5-ն էլ վատ քայլ չի, փողի ճանապարհը բացում է, կարող ենք հարձակվել թագուհու վրա, թագուհին պետք է փախնի, ստեղից սպառնալիք կամ ենք ուզում ենք նաև շախտանք նավակը վերցնենք, ու եթե թագուհին վերադառնում է հետ, որպեսզի պաշտպանի զինվորին, ստեղ արդեն կարող ենք զինվորը առաջ գալ, վերցնել զինվորը կամ միանգամից վերցնել կենտրոնական զինվորը, տարբեր ձևերով խաղալ։ Ստեղ սևերը շատ ավելի լավ դիրք ունեն։ Ուրիշ տարբերակ, կարող են սևերը սպիտակները փորձել նաև այսպես։ Թագուհին բերում են B3 և ուզում են վերցնել F7-ի զինվորը, այս անգամ փիղով։ Մատի չի լինի, բայց իհարկե հաճելի չի կորցնել ուղղակի զինվորը, նաև արքան փոխատեղում չի անի։ Ստեղ պետք է հիշենք այս տարբերակը, մենք հարձակվում ենք թագուհու վրա, չենք վախենում, որ շախով կվերցնի, որովհետև հետո արքայի քայլից հետո ստացումը թագուհին հարվածի տակ է, փիղը հարվածի տակ է, թագուհին մի տեղ ունի, որպեսի պաշտպանի փղին, գալիս է C4, գալիս է C4 պաշտպանում է փղին, բայց մենք մի հատ ենք հարձակում թագուհու վրա, ու նայեք ինչպեսի սպառնալիքներ են, ձին հարձակվել է C2-ի վրա, մենք պատրաստ ենք պատարագաղանենք թագուհին հարվածի տակ է, թագուհին պետք է փախնի, պետք է փախնի այնպես, որպեսի շարունակի պաշտպանել պաշտպանի զինվորներին, ու այս դեպքում արդեն մենք արքայով կվերցնենք փիղը, հետո մեր փիղը դուրս կգա, նավակը կխաղա, մենք կանենք արհեստական փոխատեղում, ուղղակի ստացենք ավել խաղաքար։ Ահա այսպես է ստացվում։ Ինչ ուրիշ տարբերակներ կան, եթե այստեղ սպիտակները խաղում են առաջի քայլը փողով, կա այսպիսի սկզբնախաղ, հենց ինքը կոչվում է փողի սկզբնախաղ, պարտադիր չի, հետո թագուհին դուրս գա, կարող են սպիտակները ավելի լավ խաղալ, ուղղակի զարգացնել քարերը, հիմնականում երբ փիղը այստեղ են գալիս, ուզում են հետո հետ է գայում իհարկե խաղան F4, այստեղ մենք միանգամից դուրս են գալի հարձակվող ձիով, հարձակում ենք զինվորի վրա, արքայի կողմի ձիով,
Ու այս քայլից հետո արդեն թագուին ոչ միտեղ չի գա, թագուին եթե գա կվերցնեն կամ եթե գա F3 մեկա, դա մեզ համար բացարձակ վտանգավոր չի, միանգամից բոլոր հարցերը լուծվում են այսպես։ Մեկ էլ մի բան էլ, երբ որ գալիս է թագուհին, մենք դուրս ենք գալիս ձիով, փիղը դուրս է գալիս, երբեմն եղել է, որ իմ աշակերտները խաղացել են այսպես, սա լավ քայլ չի, փորձել են պաշտպանել զինվորը ձիով, ձին հաշ 6-ից է պաշտպանում, այստեղ սևերը սպիտակները կարող են առաջ գան զինվորը ու հետո վերցնեն փողով ձին, հարձակվեն զինվորի վրա, այսքան խնդիրներ ունենք, հետո ձիու համար սա լավագույն տեղը չի, այսպես պետք չի խաղալ, պետք է խաղալ ձիով, հետո զինվորով, հետո ձիով, ճիշտ հերթականությամբ, միշտ նայելով, թե ինչ է խաղում մեր հակառակորդը, դա ամենակարևորն է։ Ահա այսքան, շնորհակալություն, առայժմ։